Բարև ձեզ հարգելի գործընկերներ, հոդված 3 ակումբը կազմակերպել է քննարկում, որը նվիրված է բավական կարևոր եւ հրատապ խնդրի, դա հայ-ադրբեջանական սահմանի դեմարկացիայի խնդիրներն են, դեմարկացիայի դելիմիտացիայի, ինչպես գիտենք, Ղարաբաղյան հակամարտության արդյունքում կամ հետևանքով հայ-ադրբեջանական սահմանը երկարել է բավականին մեծ երկայնքով նոր սահմանագիծ ունենք եւ այդ սահմանագիծը դեռ պետք է ճշգրտվի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարեց այն մասին, որ այդ սահմանը պետք է ճշգրտվի բանակցությունների, միջպետական հանձնաժողովների միջոցով, սակայն 1 կամ 2 օր հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը ժողովրդին ուղղված իր ուղերձում ասաց, որ սահմանները պետք է ճշգրտվում են GPS կոորդինատների միջոցով։ Այստեղ եւս որոշակի տարընթերցում կա եւ պետք է հասկանանք արդյոք պետք է տեղի ունենան բանակցություններ, թե ուղղակի պետք է խորհրդային քարտեզներով կամ GPS, այսպես ասած, կոորդինատներով ժամանակակից տեխնոլոգիաների միջոցով պետք է ճշգրտվեն սահմանները եւ եթե այդպես ճշգրտվեն, ապա ինչ խնդիրներ կառաջանան, այս ամենի մասին մենք այսօր զրուցելու ենք մեր բանախոսների հետ։ Մեր բանախոսներն են Սարհատ Պետրոսյան, քաղաքաշինարար, կադաստրի կոմիտեի նախկին ղեկավար, Հրանուշ Խառատյան, ազգագրագետ եւ Թաթուլ Հակոբյան, լրագրող, Civitas հիմնադրամի վերլուծաբան։ Շնորհակալ եմ ձեզ, հարգելի գործընկերներ, մեզ միանալու համար։ Պարոն Հակոբյան, եկեք ձեզանից սկսենք, քանի որ բազմիցս այցելել եք նաեւ ոչ միայն Արցախ, այլ նոր սահմանա այն հատվածները, որոնք որ դարձել են արդեն սահման, Սյունիքի մասում մենք ունեցանք դեպք նաեւ Սոտքի հետ կապված, կխնդրեմ ընդհանուր նկարագրեք ինչպիսին է վիճակը այդ հատվածներում եւ ինչ նոր սահմանների մասին է խոսքը, որ մենք արդեն ունենք Ադրբեջանի հետ, խնդրեմ։ Շնորհակալություն Արշալույս, ես մի քանի օր առաջ եմ եղել սահմաններում եւ հետեւելով լրատվամիջոցների հաղորդագրություններին տպավորություն ունեմ, որ փոփոխություններ են տեղի ունենում, այնպես որ այնինչ ես պիտի ասեմ, հնարավոր է արդեն հնացած լինի։ Ինչ եմ ես տեսել, ես իհարկե անցել եմ Հայաստան-Ադրբեջան սահմանի երկայնքով, ընդ որում մի քանի անգամ, առաջին անգամ ես անցա, երբ որ պաշտոնական Երևանի խոսնակները գյորբագյոր էին անում, նույն ժամանակ ադրբեջանցիները արդեն մոտեցել էին Զանգելանին, այսինքն Մեղրիի հատվածից, Նռնաձորին մոտավորապես, որտեղ ցավալիորեն արդեն ամսի հոկտեմբերի 19-ին, գուցե 20-ին, հիմա լավ չեմ հիշում, այդ 2 օրը մենք ունեցանք 3 զոհ, 3 մեղրեցիներ զոհ տվեցինք, հետո ես շարժվեցի սահմանի երկայնքով հասկանալու, թե ինչ է կատարվում, երբ որ հասա Դավիթ Բեկ, զարմանքով հայտնաբերեցի, որ այնտեղ պատերազմ է ընթանում, որի մասին լրատվամիջոցները գրեթե չէին գրում։ Իհարկե հաղթական տրամադրությունը Երևանում շարունակվում էր, հորդորում էին, որ միայն հետևել պաշտոնական լուրերին, հանկարծ այլ բան չտան, ամոթ է, ասում էին, հեսա պատերազմը կավարտվի եւ դուք բոլորդ կամաչեք, որ մեզ չեք լսել, եւ այնտեղ տեսա պատերազմ, իրական պատերազմ, երբ որ ուղղակի կրակ էր թափվում Դավիթ Բեկի վրա եւ ադրբեջանցիները արդեն հասել էին Դավիթ Բեկի դիմացի սարը, որը խորհրդային ժամանակ հենց այդ սարի վրայով էր անցնում սահմանը։ Ադրբեջանցիները գրավում էին, հետո մերոնք մտնում գրավում էին, զոհեր էին տալ, հետո թուրքերն էին զոհեր տալիս։ Եվ այսպես շարունակ։ Հիմա ըստ հաղորդագրությունների ադրբեջանցիները մոտենում են նախկին խորհրդային Հայաստանի եւ նախկին խորհրդային Ադրբեջանի սահմանագծին, որը ի դեպ անգամ խորհրդային տարիներին չափազանց վիճելի վիճարկելի էր, հատկապես 22-36 թվականներին, երբ որ 3 հանրապետությունները միասին էին մաս կազմում խորհրդային միության, այդ ժամանակ տեղի են ունեցել բազմաթիվ տարածքային փոխանակումներ, հետո էլ են եղել որոշակի փոխանակումներ, եւ 80-ականներին արդեն ես որպես այդ սահմաններից մեկի բնակիչ Տավուշի, ես շատ լավ եմ հիշում, թե ինչ կռիվներ էին գնում սահմանի համար, այս անտառը, այս մասը ումնա, մերնա, թե ադրբեջանցիներինն է, եւ այլն, այսինքն տպավորություն ունեմ այս պահին, քանի որ արդեն 1 շաբաթ չեմ եղել այդ սահմանագծում, որ ադրբեջանցիները հնարավորինս մոտենում եւ կանգնում են
նախկին խորհրդային Հայաստանի եւ նախկին խորհրդային Ադրբեջանի սահմանին։ Քանի որ նշեցիք GPS համակարգի մասին, նու գիտեք ավելի տգետ եւ ավելի անպատասխանատու բան դժվար է գտնել։ Ինչ է նշանակում GPS համակարգով սահման որոշել։ Դա զրո գիտելիք դեմարկացիայի, դիմիլիտացիայի, միջազգային հարաբերությունների մասին։ Դե որ GPS համակարգով ենք որոշելու, դե GPS համակարգը շատ վաղուց Արցախը Ադրբեջանա ցույց տալիս։ Դե թողնեինք դուրս գայինք։ Այսինքն չի կարող, բայց կարող է իշխանությունը լինել այսքան անպատասխանատու եւ այսքան տգետ, ուղղակի ես մտածում եի, որ չի կարող լինել, բայց պարզվեց, որ կարող է, եւ սա դեռ վերջը չէ, ցավոք։ Շնորհակալ եմ Թաթուլ, Տիկին Խարատյան, խոսքը ձեզ եմ փոխանցում, կխնդրեմ մեզ մի փոքր նաև ներկայացնեք ինչ գյուղեր, ինչ հատվածներ են դառնալու սահմանամերձ, այսպես ասած, Հայաստանի եւ մի փոքր էլ, եթե կարելի է դրանց պատմության մասով, խնդրեմ ընդհանրապես ձեր խոսքը մեր թեմայի վերաբերյալ, խնդրեմ։ Ուղղակի խնդրում եմ միացրեք միկրոֆոնը։ Շնորհակալություն։ Եթե թույլ կտակ, ես մի երկու խոսքով եմ սահման հասկացողության մասին ասեմ, որովհետև որքան ես հասկանում եմ, սահմանը այս պահին գիծ է, աշխարհագրական գիծ է ընկալվում եւ այդ գծից 5 մետր, 15 մետր, 5 կիլոմետր տարածություն ընկալվում։ Մինչդեռ ես իմ հետազոտությունների բերում բազմից առնչված լինելով, թե խորհրդային միությունում սահման հասկացողության հետ, թե Թուրքիայի Հանրապետության սահման հասկացողության հետ առիթներ եմ ունեցել հասկանալու եւ հետագայում նայել ուրիշ երկրներում, սահմանը ընդհանրապես նաեւ լուրջ փիլիսոփայություն է, սահմանի այս կողմում եւ այն կողմում ապրող բնակչության հարաբերությունը կամ սահմանի երկու կողմերում ապրող բնակչության վերաբերմունքը մեկը մյուսի հանդեպ, որը պետությունները ձևավորում են։ Նախապես ասեմ, որ օրինակ հայոց ցեղասպանությունից հետո Արևմտյան Հայաստանից եւ Կիլիկիայից այսօրվա Թուրքիայի տարածքից փախած հայ բնակչության կեցության վայրերը որտեղ պետք է լինեին, Թուրքիան միշտ շատ ուղղակի եւ հետեւողական դարձրել է իր այդ երկրների հետ քաղաքականության մաս։ Հենց մենակ Ալեքսանդրեցի սանջակը, որ հետո 37-ից անցավ Թուրքիային, Ֆրանսիայի կողմից 39 լավ, պահանջում էր ուղղակի Ֆրանսիայից 60 կիլոմետրից ավելի մոտ Թուրքիայի հետ սահմանին հայ փախստականներին Կիլիկիայից թույլ չտալ բնակեցնել եւ ամեն մի այդպիսի բնակության դեպքը դառնում էր շատ տևական քննարկումների ու առճակատումների կոնֆլիկտների խնդիր։ Հայտարարված էր, որ դրանք վրիժառության գոտիներ են Թուրքիայի նկատմամբ եւ Թուրքիան պաշտպանված չի զգում իրեն այդ տեսակի վրիժառության գոտիներից։ Նույնն էր Պարագան խորհրդային միության դեպքում, նույնն էր Պարագան Սիրիայի այլ տարածքների դեպքում։ 29-30 թվականներին, երբ որ հայ բարեգործականը որոշում ընդունեց հայ փախստականների համար այդտեղ բնակության վայրեր կառուցել, մեծ աղմուկ բարձրացավ եւ ընդհանուր Ստալինի միջոցով Հասան Խանջյանին հայտարարելու, որ դա այդ կեղտոտ իմպերիալիստական ծրագիր է եղբայր Թուրքիայի դեմ։ Եվ ես լրացուցիչ ասեմ, հերու չէր այդ խնդիրը նաեւ ԽՍՀՄ-ից։ Հայաստանում ամենաշատ աքսորները, որ եղել են, դրանք եւ ոչ միայն Հայաստանում, ԽՍՀՄ-ում ընդհանրապես սահմանների էթնիկական մակրումների process-ները սկսվել են առնվազն 1928 թվականից եւ Հայաստանում նույնպես դրանք իրականացվել են հենց սահմանային գոտիների բնակչության վերաբերյալ եղբայր Թուրքիային ազատելու սահմանային գոտում իրենց հայրենիքին մոտ տարածքում բնակավորված հայերին հեռացնելու խնդրով, սպառնալիքը հեռացնելու խնդրով, այսինքն այս երկրներում սահմանը դիմացինի հանդեպ կամ սպառնալիք է դիտում, կամ ստրատեգիական տարածք է դիտվում։ Եվ այս փիլիսոփայությունը, սա աշխարհակառուցման, հարաբերությունների կառուցման փիլիսոփայություն է։ Մենք հիմա ես չգիտեմ ինչ փիլիսոփայությամբ ենք շարժվում, բայց շարունակեմ պարոն Հակոբյանին ասած, որ այո, մենք շատ երկար ժամանակ Ադրբեջանի հետ ունեցել ենք քննարկումներ եւ եղել են պաշտոնական հանձնաժողովներ, թե անդրֆեդերացիայի շրջանում մինչեւ 36 թիվը, թե ավելի ուշ
երկու հանրապետությունների միջև դեպքեր կան, որ վիճելի տարածքների խնդիրը հասել է Մոսկվայի քննարկմանը եւ Մոսկվան ի վերջո հիմնականում ասել է դուք իրար հետ համաձայնության եկեք, ես ձեր համաձայնությունը կընդունեմ, բայց համաձայնության չէին գալիս։ Ասեմ, որ Հայաստանի հետ Ադրբեջանի սահմանների նախնական գծման դեպքերում շատ կարևոր էր օրինակ Միրջաֆար Բաղիրովի դերը, որը Ադրբեջանի այդ հանձնաժողովի կազմում էր ընդհանուր մինչև ինքը դարձավ առաջին քարտուղար Կենտկոմի Ադրբեջանի համար, բայց նույնիսկ Կենտկոմի քարտուղար դառնալով ինքը այդ հանձնաժողովի աշխատանքների ամեն հանդիպումից հետո պահանջում եւ նայում էր, թե հանձնաժողովը ինչ խնդիրներ է քննարկել։ Եվ մենք չունենք այդ ամբողջ, գոնե ես չունեմ, բայց ես տեսնում եմ մենք ունենք հրատարակողներ, վերլուծողներ, որոնք տևական ժամանակ նայել են եւ որոշ գոնե սահմանների վերաբերյալ կոնկրետ հստակ բաներ գիտենք։ Երևույթը կատարվել է նաեւ Ղարաբաղի հետ։ Ինչ սահմանով է գծվել Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանում առանձին մարզ։ Նույնիսկ այս գիրքը ես դες ցույց տամ, ուշ հրատարակված, սա Հադրութում 90-91 թվականին տեղի ունեցած երևույթների մասին է խոսքը, գրել է դեռ Արթուր Մկրտչյանը, երբ որ ինքը դեռ Հադրութում էր աշխատում։ Եվ նշում էին գյուղերը, որոնք մինչև 30 թիվը Ղարաբաղի կազմում էին, 30-ից հետո անցել են Ֆիզուլիին, կան գյուղեր, որոնք իսպար հայաթափվել են, վերաբնակեցվել են ադրբեջանցիներով եւ հետո ադրբեջանցիների դիմումների հիման վրա պարտադրել են, որ վերանայվի նրանց վարչական պատկանելիության խնդիրը, Ղարաբաղի մարզային պատասխանատվություն եւ ենթակայություն, թե Ֆիզուլի կամ ենթադրենք Ջաբրայելի շրջանային վարչական պատկանելություն։ Ես չեմ կարող մեկ առ մեկ թվարկել այդ գյուղերը, դրանք այո, հենց հիմա հետազոտության ընթացքում են ուշացած, բայց ունենք մենք այդպիսի վերլուծաբաններ եւ հետազոտողներ, քարտեզագիրներ, առնվազն նրանց հետ պետք է այս աշխատանքը կատարվի, առնվազն արխիվից բերված նյութերով պետք է այս աշխատանքը կատարվի։ Քարտեզները ամենևին չեն արտացոլում ընդունված որոշումների հետևանքով համաձայնությունները լավ են դրանք թե վատ են։ Սա մի խնդիր։ Երկրորդ խնդիրը այդ բնակավայրերի նաև դասակարգումների հարցն է։ Եվ նաև հենց այս պահին սահմանը գծելիս ինչ էր տեղի ունենում սահմանային բնակչության հետ, ենթադրենք մինչև Ղարաբաղյան առաջին պատերազմը, հա։ Այդ սահմանային Աղդամի շրջանի համատարած հայկական բնակավայրից քշվող անասունները, պատանդ տարվող մարդիկ, որոնք հետո պետք է վաճառվեին, սրանք ախր երևույթներ են, որոնք ռեալ երևույթներ են։ Ուզենք թե մենք չուզենք, այսօրվա սահմաններն էլ եթե նույնիսկ գծվեն, այս երևույթները պիտի կանխատեսելի դառնան։ Ինչի են մարդիկ Հայաստանում այդքան սահմանային գոտու, նույն Դավիթ Բեկցիները, Շուղլուխի հայ բնակիչները, Տիկին Խարացյան, ձեր մոտ անջատվեց։ Անջատվել էր, տեսա, վերականգնեցի։ Մի խոսքով ես ուզում եմ ասել, մենք նույնիսկ փիլիսոփայությունը եւ կատարված ռեալ երևույթներից կանխատեսելիորեն հետևանքները չենք հաշվի առնում։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ այս պահին գոնե, քանի որ ըստ էության խնդիրը լուծվում է, ինչպես երևում է, Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև, ես չեմ տեսնում ուղղակի, գուցե կա, բայց ես չգիտեմ ու չեմ տեսնում Հայաստանի մասնակցությունը, Ղարաբաղի մասնակցությունը, Ղարաբաղի հետ կապված բնակչության եւ սահմանամերձ ինչա լինելու, ինչ չի լինելու խնդիրներում, ուղղակի հաշվի առնելով ռեալությունները, շատ հստակ պետք է փորձել գոնե Ռուսաստանի ներկայացուցչության միջոցով հստակեցնել խնդիրը, քանի դեռ նոր է իրավիճակը, առայժմ այդ սահմանների խնդիրները մինչև կկազմվեն երկու հանրապետությունների միջև ինչ-որ խմբեր, հանձնաժողովներ, գուցե երրորդ անձի ներկայությամբ, քանի դեռ սպառնալիք է եւ շատ ռեալ սպառնալիք է, որ այդ տարածքների բնակչությունը հաստատ ամենայն հավանականությամբ չեն վերադառնալու եւ չի բացառվում, ինչպես տեսնում ենք, երրորդ երկրի կողմից այս տարածքներ բերվող հնարավոր այլ բնակչություն, այլ աշխարհայացքով, այլ վարքով, այլ նպատակներով եւ այլն, այս պահին սահմանների խնդիրը ուղղակի հետաձգել վերջնական մինչև լուծումը ենթադրենք մի 5 կիլոմետրանոց տարածությամբ։
Կրկին անջատվեց Տիկին Խարատյան ձեր մոտից։ Միացավ։ Այո։ Բոլոր դեպքերում մինչև այս եկան նրանք, զինվորները եկան, գյուղապետը սկսեց բանակցել, այս բոլորը պիտի թույլ չտրվի, խորապես համոզված եմ։ Այլապես այս համաձայնությունը, որ կնքվեց, ստորագրվեց 3 երկրների կողմից, ուղղակիորեն բախում է հենց հիմա արագ լոկալ տեղական մի նոր կռիվների բախում է դուռը։ Եվ ես վստահ եմ, որ Ռուսաստանին դա պետք չի այս պահին։ Անկախ նրանից, թե այս պատերազմում Ռուսաստանի արկայությունը, մասնակցությունը ինչ էր, ինչ չէր, ինչ հեռանկարներ են հետապնդում։ Եվ եթե մենք չենք կարող ադրբեջանցիների հետ այս խնդիրը քննարկել, գոնե միջնորդավորված պետք է Ռուսաստանի հետ քննարկել։ Բացառում եմ, որ այս պահին այս խնդիրները ուղղորդողը Թուրքիան չի, սա Թուրքիան է։ Եվ Թուրքիան առաջնորդվում է իր սահմանների նախկինի սահմանների կազմման փիլիսոփայությամբ։ Չեմ քննադատում, ուղղակի ֆիքսում եմ։ Այս փիլիսոփայությունը մինչև մենք հաշվի չառնենք, սահմանը անվտանգության խնդիր է։ Մեր հարաբերությունների դեպքում առաջին հերթին անվտանգության խնդիր է։ Եվ շատ ինձ հասկանալի է սահմանամերձ բնակչության տագնապները։ Դա ոչ թե պատմական անվտանգություն է, այլ հենց հիմա գործող վտանգ է։ Եվ իմ հիմնական խնդիրը այս ձեր հավաքին մասնակցելու այս գլխավոր թեզի հնչեցումն է, թե մենք ինչ փիլիսոփայություն հիմա ունենք այդ սահմանի հետ կապված, եւ ես դեռ չեմ ասում սահմանների ապագա փոփոխության, ուղղակի թեկուզ եղած քարտեզային սահմանների մինչև հանձնաժողովներով, արխիվային նյութերով կհստակեցվեն քառակուսի մետրերով պատկանելության խնդիրները, այս ճանապարհները, որ անցնում են մասամբ Ադրբեջան, նախկին Ադրբեջանի սահմանային տարածքներով, տնտեսական հատվածները, որ ԽՍՀՄ-ում հաշվի չէին առնում, կոլխոզի մշակովի հողը այն տարածքում էր, արոտավայրը այս տարածքում էր, սրանք բոլորը արկա ռեալություններն են, եւ մարդիկ սովոր են մտածել այդ տնտեսական տարածքները իրենց տարածք համարելու տրամաբանությամբ։ Մինչև այս բոլոր հարցերը վճռվի, մինչև բնակությունների վայրերը վճռվի, մինչև քաղաքացիական բնակչություն հաստատվի, պահել այդ միջանցքը եւ ենթադրենք մի ժամկետ սահմանել եւ քննարկումներ սկսել, մինչև հաստատվի այդ տնտեսական տրամաբանության մեջ էլ փոփոխություններ մտցվի։ Այս պահին սա ուղղակիորեն ամենածանրագույն խնդիրն է, որը ցավոք թողնված է հայկական կողմի համար տեղական ինքնապաշտպանության, ադրբեջանական կողմի համար արագ յուրացման հեռանկարի վրա։ Շնորհակալություն Տիկին Խարատյան, պարոն Պետրոսյան, խոսքը ձեզ եմ փոխանցում, խնդրեմ, տեսեք, հարցը հետևյալն է նաև, որ այս գործընթացի մեջ պետք է ոչ միայն պետությունը կամ չգիտեմ մասնակցի, այլ նաև կադաստրի կոմիտեն էլ պետք է մասնակցի, չէ, եթե չեմ սխալվում, բայց ես չգիտեմ, որ նրանք ներգրաված են, ներգրաված չեն։ Տպավորություն է, որ հակառակ կողմը գալիս է, խնդիրը առաջանում է ու մեկ է սկսում են բանակցություններ, երրորդ կողմն է սկսում միջամտել ու ինչ որ այդ պահին ինչ որ բան է գծվում, հա, չգիտեմ, խորքային աշխատանքներ տարվում են, դուք նման բան տեսնում եք, խնդրեմ։ Տեսեք, մի քանի խնդիրներ, որոնք նախկինում էլ եղել են։ Օրինակ, Վրաստանի սահմանը, գիտեք, որ կոնֆլիկտ չկա, բայց միշտ եղել են բյուջելի ուրեմն տարածքներ, Ջիլիս ֆիլմը հենց պատմում է պատմություններից մեկի հետ կապված։ Մինչև 2018 թվականը հայ-վրացական ուրեմն միջպետական հանձնաժողովները միշտ կադաստրի կոմիտեն ներկայացված էր եւ 2018-ին նոր կառավարությունը ենթադրում ամփոփության կամ չիմանալու պատճառով ուղղակի կադաստրի կոմիտեն դուրս մնաց այդ միջպետական հանձնաժողովից, այսինքն մի քանի անգամ այդ հարցը բարձրացրել է։ Եվ փաստացի գոնե 2000 չեմ ասում դրանից առաջ կադաստրի կոմիտեին տերմինները լուծում էր բոլոր հարցերը, բայց մասնագիտական, տեխնիկական գոնե աջակցություն հատկացնում են։ 2018-ից հետո կադաստրի կոմիտեն ամբողջովին դուրս մնաց եւ ես որպես կոմիտեի ղեկավար նորից եմ ասում մի քանի անգամ այդ հարցը բարձրացրել, բայց չի լուծվել այդ հարցը։ Եվ այդ մտայնության պայմաններում դրան ավելացնում ենք պարտված պատերազմը եւ գրեթե չգործող պետական համակարգը շատ օրինաչափ է լինում այս ամեն ինչը, ինչ որ մենք ունենք։
Եվ եթե նույնիսկ ընդունենք, որ պետական ինչ-որ մարմիններ, ուզմանի պաշտպանության նախարար կամ կադաստրի կոմիտե շաբաթական 7-24 ժամ սահմանների վրա սահմաններով են զբաղվում, եթե մենք որպես քաղաքացիներ եւ ոչ թե սովորական քաղաքացիներ, ովքեր գոնե փորձում ենք մասնագիտական, փորձագիտական մակարդակով գոնե հասկանալ ինչա կատարվում, եթե մենք տեղյակ չենք այդ process-ից պետական մարմինների, ապա դա նույնիսկ պետական մարմինների խնդիրն է, որտեղ ընդունենք, եթե X մարմինների ներկայացուցիչները այսօր դաշտերում այդ սահմանների ճշտման են զբաղվում, կարող են մեկ լուսանկար դնեն եւ ասեն, որ այո, շարունակվում է սահմանների ճշգրտումը, ինչպես օրինակ եմը հաճախ կառավարությունը անում է, հենց որ չգիտեմ, Կարմիր խաչի 7-րդ մակարդակի մի ներկայացուցիչ գայս է Հայաստան օրինակի համար, էլի, այսինքն ես գրեթե հավատացած եմ, որ այս տվյալ տեղեկությունները, որ մենք ստանում ենք, որ սահմանների զատումները, սահմանային այդ խնդիրները լուծվում են գյուղացիների տեղի հայ գյուղացիներ եւ ադրբեջանցի կամ զինվորներ, դա քերականության համապատասխանում են։ Եվ պետությունը եթե անում է այդտեղ ինչ-որ մի բան, ապա այդ մասին պետք է նույնիսկ կոմունիկացնի, որովհետեւ հանրային մեծ մտահոգություն կա։ GPS-ի վերաբերյալ GPS-ը գործիքներից մեկն է, որը կարող է դնել, եւ ես կարծեմ նույնիսկ ինֆորմացիան GPS չի եղել, ինչ որ մեկ այլ եզրույթ է օգտագործվել, բայց բնականաբար հեռախոսով դա չի արվում, Google Map-ով չի արվում, դրանք ուրեմն ոչ ճշգրիտ գործիքներ են եւ կան պրոֆեսիոնալ գործիքներ, տեխնիկաներ, որոնք պետք է դաշտային բանում, դաշտային պայմաններում աշխատեն, ինչպես օրինակ եմը նույն հանքերում եւ այլևս շատ լավ օգտագործում են հենց կադաստրի կոմիտեի ուրեմն աշխատակիցները։ Կարծում եմ ընդհանուր գլոբալ այս խնդիրներից մեկը այն է, որ մեր սահմանների նկարագրությունները, գոնե իմ ունեցած տեղեկությունով եւ Հայաստանի ներքին վարչատարածքային բաժանումը տեղի ունենում սահմանների նկարագրությամբ։ Սահմանի նկարագրությունը դա մոտավորապես 150 տարվա վաղեմության սահմանազատման ուրեմն ձևակերպումներ են, այսինքն 21-րդ դարում կոորդինատային համակարգեր կան, որոնց պետք է օգտագործել եւ 2015 թվականին, երբ անշարժ գույքի ուրեմն հարկման process-ում մենք վերանայեցինք տարածագնահատման կոդիները, առաջին անգամվա համար նկարագրությունից բացի տեքստային նկարագրություն, որ ասում է գետով գնում ես հյուսիս այսքան կիլոմետր, հետո այնտեղ մի հատ քար կա թեքվում ես ներքև, դրան ավելացած ճշգրիտ կոորդինատներ։ Եվ այդ process-ը պետք է շարունակական լինի եւ մեր բոլոր համայնքների սահմանները հստակ կոորդինատներով ուրեմն արտացոլվեին։ Սա շատ կարևոր խնդիր է, որ ժամանակին չի արվել, ինչպես եւ չի արվել ուրեմն կադաստրի կոմիտեն կամ քարտեզագիրներին ներառել քաղաքական այդ միջպետական հանձնաժողովների մեջ, որ չի եղել, եւ հաջորդ ամենակարևոր խնդիրներից մեկը, որ մենք բավականին փնթի ենք վերաբերվել եւ վերջի 2 տարին եւ նախորդ տարիներին մեր սահմանների պաշտպանության, ոչ թե անվտանգության, այսինքն բանակի կողմից պաշտպանության, այլ սահմանի կոորդինատների կամ սահմանազատման պաշտպանության, որտեղ այնտեղ կան նշաններ, որոնք օգնում են այդ սահմանազատումը իրականացնելու համար, օրինակի համար, կամ Արաքսի ափում վայրագ ձևով ավազի հանքերը, որ Արաքսից ուրեմն վերցնում ենք մենք այդ ավազը օգտագործում ենք, անդադ Հայաստանի տարածքը փոքրանում է եւ բազմաթիվ նման խնդիրներ եւ ուղղակի այդ ամփոփության այդ հետևանքով ուրեմն կարծում եմ հասել ենք այս վիճակին։ Ինչ վերաբերում է հիմա պետք է միանշանակ ստեղծվեն գոնե եթե միջպետական ինչ-որ ձևաչափ հնարավոր չի, ապա գոնե Հայաստանի կողմից պետք է լինեն պետական եւ ոչ պետական ներկայացուցիչներ։ Ես կարծում եմ, որ պետությունը այս վիճակում ունի հանրային այն վստահությունը, որ կարողանանք իրան վստահել միայն այդ process-ը, եւ մենք ունենք անկախ քարտեզագիրներ, պետական ինչ-որ չինովնիկներ եւ նաեւ ինչ-որ զինվորական ինչ-որ փորձագետներ, ասեմ կամ բանակի ներկայացուցիչներ պետք է գնան այդ սահմանազատումները անեն, որտեղ սա կարող է շատ անհասկանալի եւ վտանգավոր հետևանքներ ունենա, որտեղ մի օր կարող է մի հատ դյուրագրգի ադրբեջանցի զինվոր եւ կամ մի հատ դյուրագրգի մի հատ գյուղի ներկայացուցիչ կամ գյուղապետ ուղղակի կրկեր բորբոքվեն եւ հաստի եսի ինչ պատմություն դառնա, էլի։ Եւ չի կարող պետությունը նստի, չգիտեմ, ձեր քաշի ամեն ինչից կամ լայվերով կամ ինչ որ ներքին հետևից ինչ որ կուլիսային process-ներով զբաղվի, այն դեպքում որ դա ուրեմն պետության պոզիտիվ պարտականությունն է, իհարկե դա մոռացվել է, ինչքան հասկանում եմ ճանապարհային քարտեզում նշվելուց, բայց դա պետք է նշված լինի, շատ հստակ գնան եւ տեղում իրականացվեն այդ աշխատանքները։ Նորից եմ ասում, այդ process-ը արդեն հասել է Հայաստանի հարավ եւ ապագայում կարող անդառնալի լինի եւ Տիկին Խաչատրյանը շատ ճիշտ ասեց, որ սահմանը միայն սահմանի ճշգրտումը չի, սահմանը ունի նաեւ բուֆերային գոտիներ, որոնք պետք է պաշտպանվել, բուֆերային գոտիները հետո պիտի ամրացվեն եւ եթե բուֆերային գոտին ընկնում է բնակավայրի մեջ, դա շատ ավելի այլ ռիսկեր է իր մեջ պարունակում։
Շնորհակալ եմ, պարոն Պետրոսյան, ես ուղղակի տեղեկացնեմ նաև մեր դիտորդներին, որ երբ մենք խոսում էինք այս ընթացքում, միջադեպ է գրանցվել մեր գրասենյակում մի քանի տղամարդ եւ մեկ կին, որ ներս են եկել գրասենյակ, մտածելով, որ ասուլիսը հենց տեղում է լինում, ոչ թե on-line, եւ ասել են, որ մեր խնդիրն է ձեր ասուլիսը խափանել կամ ես իմին չգիտեմ, ինչ նպատակ են ունեցել եւ ինչու համար են եկել, ում կողմից են ուղղորդվել այդ մարդիկ, բայց իրենց ուղղակի տեղեկացրել են, որ ասուլիսը on-line է եւ իրենց նպատակը ուղղակի անիրագործելի է եւ տեղեկացնեմ, որ հոդված 3-ը մշտապես եղել է բացարձակ ազատ խոսքի համար եւ անթույլատրելի է որևէ փորձ հոդված 3-ի հարթակում փորձել ազատ խոսքը ճնշել կամ փորձել վտանգել ազատ խոսքը, սա անթույլատրելի եւ դատապարտելի է։ Կներեք նման ուրեմն շեղման համար, բայց կարևոր էր այս պահը հնչեցնել, որովհետեւ դա միջաբերդ դեպք տեղի ունեցել հենց մեր ասուլիսի ընթացքում։ Թաթուլ խոսքը ձեզ եմ փոխանցում եւ ցանկանում եմ, որ դուք հատկապես հարավի մասով նշեք հետեւյալը, այնտեղ եթե չեմ սխալվում, ճանապարհ կա, ուրեմն Գորիս Կապան ճանապարհը, հա, որը որ եթե նայում ենք այդ սովետական, այսպես ասած, խորհրդային քարտեզներով կամ GPS-ով, ինքը մերթ հատում է Ադրբեջանի, խորհրդային Ադրբեջանի սահմանը, հա, այդ մի փոքր նկարագրեք, այդտեղ ինչ վիճակ է, հա, խնդրեմ։ Ուրեմն Էլի ես անցել եմ մեկ շաբաթից առաջ այդ ճանապարհով եւ կարող եմ ասել Գորիսից, այսինքն Քարահունջից հետո, այսինքն Խոտ գյուղի տարածքից դիմացից սկսած, նրանք ովքեր գիտեն աշխարհագրություն քարտեզ, իմ ասածը լավ են։ Ձայնը անջատվեց։ Ձեր մոտ ինտերնետի խնդիր կա, Թաթուլ, երևի։ Որտեղ ավելի լավ չեմ կարող։ Թաթուլ, երևի ձեր մոտ ինտերնետի խնդիր կա կապի։ Հիմա ոնց որ լավ է։ Նորից խոսեք, խնդրում եմ։ Շատ լավ։ Ես Այո։ Հիմա լսվում է։ Ուրեմն ես մի քանի օր մեկ շաբաթից ավել առաջ եմ եղել այդ տարածքում, անցել գուցե ավելի շատ, գուցե 10 օր, Գորիս, Որոտան, Շուրնուխ, Կապան, Սյունիք գյուղ, Կապան, միջև Ծավ։ Սա ես նկարագրեցի մի հատված, մոտավորապես գրեթե 100 կիլոմետրանոց հատված, որը առնվազն 3 տարածքում է Ադրբեջանի տարածք, իմսեք, էլ չասեմ Խնդրեմ շարունակեք, ոնց որ Ուղղակի ես չեմ հասկանում, կապի մեջ եմ, թե կապի մեջ չեմ։ Հիմա կապի մեջ եք, ձեր մոտ ինչ որ խնդիր կա կապի, Թաթուլ։ Հիմա ոնց որ նորմալ է, խնդրեմ շարունակեք։ Ուրեմն այդ 100 կիլոմետրանոց մոտ տարածքում մի քանի տեղ մտնում է ճանապարհը Ադրբեջանում, իսկ որոշ հատվածներում տասնյակ կիլոմետրերով ուղղակի անցնում է սահմանի բերանով, նկատի ունեմ խորհրդային Հայաստանի Այս օրերին նրանք են մոտեցել են եւ արդեն խոսք է գնում, որ չկա կապ նորից։ Հիմա եկավ, մի պահ անջատվեց։ Ես հիմա չեմ հասկանում, հիմա որտեղից շարունակեմ ուղղակի արդեն։ Խնդրեմ, այդտեղից։ Լավ, խոսքը փոխանցեք, ես փորձեմ կապի խնդիրը լուծել։ Այո, փորձենք այդպես։ Գուցե ես մասամբ շարունակեմ, պարոն Հակոբյան, ես էլ եմ անցել այդ տարածքով, գիտեք, տեղի բնակչության հետ խոսելիս մարդիկ ինչով են դատում, մարդը սովոր է, ասում է, այդ էս, այնտեղ ադրբեջանական գյուղ է, դա Կուբատլուի գյուղ է։ Բայց շատ լսվում է։
Այո, լսվում է։ Հա, բայց այդ հարաբերականը դա, ես հիմա չգիտեմ, ես վերադարձա ինքս ուզում եի ճշտել, քարտեզով դա կարող է եւ Հայաստան կամ Ադրբեջան լինել, բայց մարդիկ իրենց պատկերացումը հաճախ այդ գյուղի բնակչության էթնիկությամբ են որոշում, նա ադրբեջանական գյուղ էր, սա հայկական գյուղ է, նա Ադրբեջանն էր, սա Հայաստանն է, այդպես չէինք, հա, ճիշտ է, երկու կողմն էլ ձգտում էր էթնիկացնել իր տարածքը, բայց այդպես չէին եւ քարտեզները այդպես չէին կազմվում։ Ես գիտեմ մինչև 39 թվին տևական քննարկումներ էին լինում, օրինակ Մեղրիի 3 ադրբեջանական գյուղ ի վերջո իրենք խնդրեցին Ադրբեջանին իրենց տարածքը վարչականորեն տալ Հայաստանին, որտեղ իրենք ապրելով Ադրբեջանում աշխարհագրորեն են վիճակել, որ իրենց տնտեսությունը ամբողջովին Հայաստանի հետ էր, Մեղրիի տարածքի հետ էր, հնարավոր չէր բոլոր վարչական հարաբերությունները, ճանապարհները, կոմունիկացիաները, ենթակառուցվածքները եւ մեր եւ Ադրբեջանի հետ համարյա ամբողջ սահմանային պարագայում այս խնդիրը կա։ Լեռներ են, ճանապարհներ չկային, հաճախ հիմա էլ չկան, այն ճանապարհները, որ ի վերջո հնարավոր է եղել կառուցել, դրանք հնարավոր է եղել կառուցել միայն խախտումների հետևանքով, այլապես ուղղակի հնարավոր չէին, ճանապարհները չէին գնա։ Եվ երկու կողմում էլ կան այդպիսի խնդիրներ։ Եվ իսկ բնակչության գիտակցության մեջ ընդհանուր առմամբ սահմանը հաճախ ընկալվում է այդտեղ ապրող մարդկանց էթնիկությամբ։ Եվ սա նույնպես մի լրացուցիչ խնդիր է, եթե նոր սահման կամ հին սահման կամ հաստատված սահման կամ որտեղ տերով հաստատված սահման վերջնական, օրինակ ես չգիտեմ կոնկուրսի կողմից վերջնական որևէ հաստատման փաստաթուղթ մեծ հավանականությամբ դա կա եւ մեծ հավանականությամբ դա կա մեր արխիվում, մեծ հավանականությամբ դրան ծանոթ են նաեւ մեր քարտեզագիրները կամ գուցե ծանոթ չեն, որտեղ քարտեզագիրներն էլ ի վերջո արխիվային փաստաթղթերի հետ կապված խնդիրների շուրջ են սկսում ծանոթանալ կամ ինչ որ մի նյութ գրելու հոդված կամ գիր գրելու հետ եւ կոնկրետ ժամանակ ու կոնկրետ տարածություն են նայում։ Սա իսկապես ուզում եմ ասել բարդ շրջան է, օրինակ Որոտան գյուղի բնակիչները, որ հենց Քարահունջից անմիջապես հետո է, հա, այդ նույն հարավային գոտում, իրենց պատկերացմամբ այդ սահմանը պիտի անցնի հենց, կարելի ասել իրենց գյուղի միջով, կպած, եւ հիմա իրենք այն կողմում ունեն հողատարածքներ, ես նույնիսկ չգիտեմ իսկապես այդ սահմանը որտեղով պիտի անցնի, բայց այն սահմանը, որ իրենք են պատկերացնում, շատ քիչ հավանականություն է սահման։ Միևնույն ժամանակ այն սահմանը, որ իրենք են պատկերացնում, դրանից բխում է նաև իրենց հաջորդ քայլը։ Իրենք պիտի հեռանան այսօր այդտեղ ապրելուց։ Ես այստեղ նորից վերադառնում եմ երկու կարևոր հարցի։ Նախ, մարդկանց գիտելիքը պետք է լինի, հենց սահմանում ապրող մարդը հստակ եւ գիտելիքով պետք է իմանա։ Երկրորդ, այդ գիտելիքը հենց հիմա կիրառական գիտելիք պետք է լինի, այս պահին այդ խնդրով զբաղվողի համար, եւ վերջապես երրորդ, իսկապես շատ հստակ է, որ այս պահին սահմանազատում նույնիսկ անելիս կամ սահմանը քննարկելիս բոլոր դեպքերում այս պահին ադրբեջանցի զինվորը չպետք է X կիլոմետրից ավել մոտ գա այն բնակավայրերին, որ այս պահին Հայաստանի սահման է համարում։ Չի պիտի մոտ գա, սա պիտի հստակեցվի, սա թշնամության խնդիր չէ, սա թշնամություն կանխելու խնդիր է, սա խնդիրները լուծելու ճանապարհ է։ Եվ սրան պետք է ուղղակի հասնենք, եթե հիմա միջնորդը ռուս խաղաղապահն է կամ Ռուսաստանն է, սա պետք է Ռուսաստանի համար լինի շատ կարևոր եւ արագ ընթացք աշխատանքի։ Շնորհակալություն, խնդրեմ Թաթու, ձեր մոտ երևի կապը կարգավորվեց, փորձենք նորից։ Այո, եթե կապի մեջ եմ, ես շարունակեմ։ Ուրեմն նայեք, հիմա ես էլ շարունակեմ Տիկին Խառատյանին, հիմա չգիտեմ իրավիճակն ինչպիսին է, որովհետև նոր տեղեկություններ ենք ստանում, որ ադրբեջանցիները հնարավորինս մոտենում են նախկին խորհրդային սահմաններին եւ գիտեք տպավորություն կա, որ այս կարևորագույն Հայաստանի ապագայի համար այս կարևորագույն դուք հասկանում եք, չէ՞ ինչ է նշանակում սահման։ Այս իշխանությունը չի հասկանում ինչ է նշանակում սահման։ Այս իշխանությունը միայն եւ միայն մի խնդիր ունի այսօր իր առաջ դրված, ինչպես պահել իշխանությունը։ Ցավալիորեն,
Ինչպես պահել իշխանությունը, հասկանում եք, սահմանը, ընդ որում Ադրբեջանի այդ սահմանը թողնվել է յուրաքանչյուր տեղում գյուղապետի հույսին։ Եվ պատկերացնում եք, գյուղապետերն են արդեն փորձում ինչ-որ բան անել, ինչ-որ բան կազմակերպել։ Այսինքն պետություն որպես այդպիսին գոյություն չունի։ Եվ վերադառնամ եւ երկու բան ասեմ, որ մեկը վերաբերում է իմ մանկությանը, որպեսզի մարդիկ հասկանան ինչ է նշանակում քարտեզ, ինչ է նշանակում սահման։ Եվ երկրորդը 2010 թվականին Հայաստանում մի ընդունված օրենքի մասին եմ ես ուզում խոսել։ Ուրեմն ես երևի 5-րդ, 6-րդ դասարանում էի, կամ այսպես ասեմ, դա 84 կամ 85 թվականներ, ուրեմն մեր գյուղ էին եկել մարդիկ Մոսկվայից։ Մեր գյուղը Հայաստան-Ադրբեջան Վրաստան եռանկյունում է եւ եթե քարտեզի վրա նայեք, ամենամոտ սահմանակիցներից մեկն է Ադրբեջանի Քեմերլի գյուղին։ Ինչու էին եկել այդ մարդիկ, եկել էին սահմանը հստակեցնեն։ Ճիշտ է, խորհրդային ժամանակներում Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի միջև սահմաններ որպես այդպեսին մենք չէինք զգում, մենք հանգիստ անցնում էինք, գնում էինք, բայց սահման կար։ Եվ ահա դրանից 6 ամիս առաջ, հոկտեմբերի 24-ին, մի դեպք էր տեղի ունեցել մեր գյուղի եւ ադրբեջանական գյուղի միջև, մի մեծ կռիվ էր եղել, որի բաներից մեկը, այսպես ասեմ, հա, ծեծվողներից մեկը եղել էր այն ժամանակ խորհրդային Հայաստանի փոխվարչապետը։ Այն ժամանակ ուրիշ անուն ուներ, բայց փոխվարչապետը Վլադիմիր Մովսիսյանը։ Այնտեղ անտառի պատկանելության հարց կար 1800 մետր։ Ադրբեջանցիներն եկել էին կամած հաստատվում էին մեր գյուղի տարածքներում եւ ի վերջո որոշվեց, որ պետք է նրանց թույլ չտալ, որ հաստատվեն մեր գյուղում։ Եվ այդ խնդիրը հասավ մինչև Կրեմլ։ Եվ Մոսկվան հրավիրեց Կարեն Դեմիրճյանին եւ Բաղիրովին։ Եվ նրանք գնացին Մոսկվա, որպեսզի որոշում կայացնեն, թե այդ գյուղի 1800 անտառը ում է պատկանում, Հայաստանի խորհրդային, թե խորհրդային Ադրբեջանին։ Եթե խորհրդային անընդհատ ասել ենք ապազգային, չէ, իշխանությունները կռիվ էին տալիս ծառի թփի համար, կրկնում եմ այսօրվա իշխանությունները բացառապես իշխանություն պահելու խնդիր են լուծում։ Սա մեկ, որպեսզի ես իմ օրինակով ցույց տվեցի, թե ես այն ժամանակվանից եմ առաջին անգամ գիտակցական կյանքում հասկացել, թե ինչ է նշանակում սահման, ինչ է նշանակում սահմանազատում, ինչ է նշանակում, ասում են, այն վերևի սարը, որ կա մեր գյուղի վրայի, այն սարի այն ամենագագաթը բանն է, սահմանն է, հետո այն որ իջնում ես, մի հատ հովիտ կա, այդ տեղով է անցնում, կամ անտառի այս եզրով է անցնում, էլի, շատ հետաքրքրական է, այն ժամանակվանից են նաև իմ մոտ հետաքրքրություն առաջացել ընդհանրապես սահմանների մասին։ Եվ երկրորդ, մի շատ կարևոր բան, որ ընդունվել է ազգային ժողովի կողմից 2010 թվականին, հանրապետականներն են այն ժամանակ իշխանության, դուք կարող եք այդ օրինակը կարդալ, որտեղ նկարագրվում է Վայոց ձորի եւ Սյունիքի գյուղական համայնքների բաները, թե նրանք ում հետ են սահմանակից։ Օրինակ գրված է Խնձորես գյուղը սահմանակից է արևելքից, արևմուտքից, հարավից, հարավ-արևելքից եւ նկարագրում է որտեղից ում հետ է սահմանակից։ Եվ այ երբ որ խոսք է գնում արևելքից, ասում է Խնձորես գյուղը սահմանակից է Ադրբեջանին։ Հասկանում եք, այսինքն Հայաստանն է ընդունել, Հայաստանը նաև այդ օրենքով է չճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը, որպես Լեռնային Ղարաբաղը միավոր։ Սա իմիջայլոց ասեցի եւ հետաքրքրողները կարող են կարդալ այդ օրենքը, բացել կարդալ, դա վերաբերում է եւ քիչ հետո ես Facebook-ում դա կկիսեմ, որպեսզի մեզ հետևողները համոզված լինեն, այնինչ ասում եմ ճիշտ է։ Այդ օրենքը ոչ թե օրենքը, այլ բանով լրամշակումների է ենթարկվել, ընդունվել է 2010 թվականի, եթե չեմ սխալվում, հուլիսի 24-ին։ Ես քիչ հետո Facebook-ում դա կդնեմ եւ բոլորդ կկարդաք այդ նկարագրությունը, թե ինչպես է նկարագրվել։ Բայց իհարկե այնտեղ չի ասում, թե ասենք Խնձորեսկի այդ սահմանը ոնց է անցնում Ադրբեջանի հետ, պարզ է, եւ այդ խնդիրները պետք է լուծել եւ դա չպետք է լուծել
ավելի դա չպետք է թողնել ռուսներին եւ ադրբեջանցիներին իսկ այս պայմաններում ցավալիորեն ամեն ինչ թողնվել է ադրբեջանին եւ ռուսական կողմին գիտեք եկեք ընդունենք որ այո ռուսները այս հարցերում կարող են մեզ օգտակար լինել բայց ռուսի ամերիկացու չգիտեմ շվեդի շատ վեճն է ասենք թե խնձորեսկի Այս մի հատվածը որտեղով անցնում։ Լավ թող մի 500 մետր էլ այս կողմ կամ այն կողմ անցնի, հասկանում եք։ Սա կարևորագույն հարց է եւ այս հարցով է նաեւ երևում թե ինչ սարսափելի անպատասխանատու իշխանություն ենք մենք ընտրել։ Ցավալիորեն մենք ընտրել հայ ժողովուրդը ընտրել 2.5 կամ 2 տարի առաջ։ Շնորհակալություն Թաթուլ, պարոն Պետրոսյան։ Տեսեք, նման իրավիճակներում սովորաբար ինչպես է տեղի ունենում պետական մակարդակով, հա, դեմարկացիան ու դելիմիտացիան։ Դա բավական երկար process է, ես ինչպես հասկանում եմ։ Նույն Վրաստանի օրինակը դուք բերեցիք, բայց ես տվյալ պարագայում ես կարծես մի փոքր նաև Հայաստանի իշխանությունների կողմից եմ հապճեպություն տեսնում, որ դե մի բան անենք շատ արագ սահմանագծենք, հասկանանք որտեղից ինչն է անցնում եւ այլ եւ բանը, այսպես ասած վերջ հասնենք այս խնդիրը։ Դուք նույնպես այդ տպավորությունն ունեք եւ սովորաբար ինչպես է դա տեղի ունենում, խնդրեմ։ Շատ լավ կարծիք եք Հայաստանի ներկայացնությունների մասին, որ դες թվում է իրենք մտածում են հապշտեպ անելու, իրենք չեն մտածում ընդհանրապես։ Պարոն Հակոբյանը շատ լավ նշեց իրենք ինչ են անում, էլի։ Տեսեք, հանձնաժողովի դեպքում բնականաբար, եթե կա երկուստեք միջպետական հանձնաժողով, այդ քննարկումները երկուստեք են լինում, այնտեղ Եվ պատմական էլեմենտները, եւ աշխարհական էլեմենտները, եւ յուղերի փաստացի օգտագործման խնդիրները կարող են դառնալ քննարկման առարկա։ Մենք նաեւ բոլորս ծանոթ ենք Վրաստանի եւ Ադրբեջանի սահմանային վեճերը, որտեղ կա մշակութային ժառանգություն, որը խնդիրներ առաջացնում, եւ դա միակ դեպքը չի, ուղղակի մեր տարածաշրջանից բերված օրինակներ են ես բերում։ Բնականաբար պիտի լինի երկկողմանի process, պետք է ուրեմն լինեն պատշաճ հենքեր, հենք ասելով ես հասկանում եմ կամ օդալուսանկարներ դրոններով, կամ պետքա լինեն ուրեմն պատշաճ քարտեզներ պետքա լինեն այդ ընթացքում, որ հնարավորի ճշգրիտ ուրեմն թղթի վրա դերևս արտացոլել այդ ուրեմն սահմանի ուղեծիրը, եւ հետո դա պետք է անցկացնել բնության մեջ, եւ դա երկուստեք պիտի լինի։ Այն մոտեցումը, որ ես հիմա կարող ենք անենք գոնե միակողմանիորեն, մենք պետքա կարողանանք եղած քարտեզային նյութերի վրա, ես դժբախտաբար մենք չունենք այդ մասերի համար պատշաճ օդալուսանկարներ, ենթադրում եմ, որ չունենք, ես գոնե տեղյակ չեմ, ոչ կարելի է դա անել, այնպես անել, որ նաև հնարավոր լինի պահպանել երկու կողմերի ընդհանուր ուրեմն մակերեսը, որոնք ունեն, օրինակ Հայաստանի մակերեսը 29000-ից մի քիչ 1400 կիլոմետր, եւ ըստ դրա գնալ առաջ։ Եվ բնականաբար պետք է երկարաժամկետ կտրվածքով այնպես անելով վերջ տրվել նկարագրություններին, դա ուղղակի ամոթ է, որ 21-րդ դարում մենք ուրեմն նկարագրություններն ենք օգտագործում, եւ այդ ճանապարհով պետք է գնալ, բայց պետք է լինեն մասնագետներ, ոչ թե գյուղապետը լինի եւ այլն, պետությունը նորից վերջի 6 ամսվա ընթացքում փակեց քարտեզագրության եւ գեոդեզիայի ինստիտուտը, որը պետական մարմինը, որը պետիապարտականությունն է զբաղվել դրանով։ Ես չգիտեմ այդ մասնագետներից որ մասն են դերևս աշխատում պետական համակարգում, որ մասը չեն աշխատում, բայց պետք է այդ աշխատանքով լուրջ զբաղվեն։ Ես գոնե տեղյակ չեմ, որ այս process-ը գնում եւ նորից եմ ասում, իմ տեղյակ չնես ոչ թե իմ խնդիրն է, այլ պետության եւ այդ գործողությունների անողի խնդիրն է, բայց բնականաբար ինչպես մնացած դեպքերում մենք ունենք խնդիր մոտեցում, այս դեպքում նույնպես նույն խնդիրն է եւ այստեղ նորից մենք պիտի ապավինենք այդ գյուղերի բնակիչների, ինչպես եւ պարոն Հակոբյանն նշեց, պատերազմի ժամանակ ապավինենք այդ գյուղի եղած համայնքների ամրությանը, ինչ ասեմ, բանակցության կամ բանակցություններ անելու կարողությանը, մինչև մենք կարողանանք ունենալ Հայաստանում այնպիսի իշխանություն, որ կարողանա պարզ ճակատով, ոչ թե այսպես ասած խեղճացած դիպչերից բանակցել եւ քննարկել այս հարցերը, որտեղ նորից եմ ասում, մենք հիմա ինչ որ մի ձև բնության մեջ նշեցինք ընդունենք այդ քարտեզները եւ այլն, բայց այդ քարտը բանը կներկայացրել սահմանները, դրան պետք է հաջորդեն սահմանային
պաշտպանական ենթակառուցվածքներ, այդ դա եւս աշխատանք է եւ այդ ժամանակ նույնիսկ ես կարծում եմ մենք կարող ենք, եթե լինենք նորմալ պետություն եւ ոչ այս վիճակին, հնարավորություն ունենանք ուրեմն գտնել եւ լուծել այն խնդիրները, որոնք ուղղակի ոտի վրա են որոշվել եւ դա պետք է վերաբերվի եւ Ադրբեջանի հետ ընդհանուր սահմանին եւ դա նաեւ պիտի վերաբերվի Վրաստանի հետ եղած աշխատանքներին, ուղղակի հետամուտ պետք է այդ հարցերը լուծվեն, որտեղ այդ խնդիրները ուղղակի ինչպես հաճախ արվում է ուղղակի մի կողմ դնելով, չանդանալով դարձ, այդ խնդիրները չեն լուծվում։ Դրանք դառնա շարունակում են այդ խնդիրներ եւ անդադ խնդիրներ են ստեղծում միջպետական հարաբերություններում եւ էլ չեմ ասում, որ ել ավելի դժվար են դարձնում գյուղերում, սահմանամերձ գյուղերում բնակիչների կյանքը, որովհետեւ առանց էլ իրենք ուրեմն ամենալավ դիրքերում, լավ ինչ են ասում, պայմաններում չեն այդ բնակիչները եւ տնտեսական եւ այլ պատճառներով եւ այլն, մենք մեկ հատ այդ խնդիր ենք ստեղծում, որ այսպես ասած գյուղամիջյան եւ ազգամիջյան կոնֆլիկտներ ենք ստեղծում, սա, չգիտեմ, անասունը գնում է նրա տարածքը եւ այլն, եւ այդ խնդիրները պետք է հստակ լուծել, որ մարդիկ իրենց առօրյայում անընդհատ չբախվել այդ խնդրին եւ իրենց ապահովը զգան, թե չէ սահմանամերձ գյուղում բնակվելը դա կարող է լինի անհետաքրքիր եւ վտանգավոր։ Հենց վերջին հարցս ուզում էի վերջին հարցով նաև ամփոփել այս մեր քննարկումը։ Պարոն Մղրտոսյան, մի բան եթե դեռ կա 2 րոպե ժամանակ։ Խնդրեմ։ Մինչև դուք կամփոփեք։ Ես իհարկե հասկանում եմ, դա Թուրքիայի եւ Ադրբեջանի դեպքում լինելու է չափազանց բարդ եւ ծանր քննարկում։ Մնացած ամեն ինչից բացի վերջին 30 տարիների լարվածությունը, բայց առհասարակ դա խնդիր է։ Եվ դա Ռուսաստանին լավ ծանոթ խնդիր է։ Մի 10 տարի առաջ դեռևս Ադրբեջանի հյուսիսում 2 դարգիական գյուղ կային, որ դարգիները մի փոքր ժողովուրդ են, որի մի մասը, հիմնական մասը Դաղստանում է, մի փոքր մասը Ադրբեջանում։ Գիտեք, Սամուր-գետը բաժանում է այդ 2 տարածքների շատ ժողովուրդների։ 2 դարգիական գյուղ, տարբեր պատճառաբանություններով հիմնավորված, գրած, տարիներ շարունակ խնդրում էր իրենց թույլ տալ իրենց գյուղերը Ռուսաստանի կազմի մեջ ընդգրկելու եւ այդ խնդիրը Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջեւ տևական քննարկումների թեմա էր շատ երկար։ Ի վերջո խնդիրը հասավ նրան, որ Ռուսաստանը ասեց ես այդ գյուղերի բնակիչներին քաղաքացիություն եւ հնարավորություն եմ տալիս տեղափոխվել Դաղստան, տեղափոխվել դառնալ Ռուսաստանի քաղաքացի։ Գյուղերը պիտի մնան Ադրբեջանի կազմում։ Սա լինելու է առաջիկա մեր ամենօրյա եւ ամենածանր երևույթներից մեկը։ Ես սա վստահեցնում եմ։ Եվ սրա համար պետք է մաքսիմալ պատրաստ լինել, գրագետ լինել, նյութ ունենալ, թուղթ ունենալ եւ հենց հիմա, եթե դեռ չեն հանձնարարել, բոլոր հնարավոր տեղական, վարչական, գյուղական, շրջանային, կենտրոնական, ազգային, կուսակցական, որտեղ հաճախ սրանք կուսակցական որոշումներ են եղել, արխիվները պետք է մասնագետները նստած այս նյութերը մաքսիմալ հանեն։ Սա մեր առաջիկա կյանքի կարևոր բաղկացուցիչներ լինելու։ Շնորհակալ եմ։ Հենց վերջին հարցը եւ ամփոփենք, ով կցանկանա անդրադառնալ իհարկե հարցին։ Եթե մենք նման կերպ ենք վերաբերվում այս դեմարկացիայի խնդիրներին, ինչպես դուք եք ասում, բարձի թողի վիճակ է, մարդիկ մենակ են, համայնքները իրենք են գյուղապետերի հույսին է թողած եւ այլ իրենք են սկսում բանակցել։ Ինչ խնդիրներ կարող է լինել սահմանամերձ հատվածում բնակչության կամ բնակելիության հետ կապված, հա, այսինքն ինքը տանք առաջին հերթին ոչ գրավիչ եւ այլ մենք կարող է բախվենք իրավիճակի, որ մարդիկ սկսեն Աստված միար ասце թողնել իրենց գյուղերը վախենալով, որ դա անվտանգ չի եւ քիչ-քիչ հեռանալ այդ հատվածներից։ Խնդրեմ Թաթուլ։ Նայեք, ես քննադատելով այս իշխանություններին, ես այնուամենայնիվ չեմ ուզում շատ ողբերգականացնել այս ամենը։ Իշխանությունները գիտեք նաև ինչու են այսքան անպատասխանատու, որովհետև իշխանությունները կորցրել են 8000 քառակուսի կիլոմետրից ավելի տարածք եւ նրանց համար 100 մետր այս կողմ այն կողմը արդեն հոգեբանորեն իրենք մի իրավիճակի մեջ են ընկել։ Գիտեք դա ինչի է նման, երբ որ դու ինչ որ ասենք կորցնում ես քո ունեցած ասենք 1000
կորցնում ես 900 դրամը եւ այն 100 դրամի մասին լավ մի 10 դրամ այս կողմ այն կողմ կորցնես չկորցնես գիտեք կարող է մի քիչ ցինիզմ կա իմ ասացի մեջ բայց իրենք հոգեբանորեն այս իրավիճակի մեջ են բայց մեկ բան է չճանաչված դեպքում պատերազմի արդյունքում կորցնել մեկ այլ բան երբ որ խոսքը վերաբերում է միջազգային ճանաչված սահմաններին, տվյալ դեպքում Ադրբեջանի եւ Հայաստանի, եւ հուսանք, որ իշխանությունները ի վերջո կանդրադառնան ավելի պատշաճ ձևով այս խնդրին։ Հիմա ավելի հանդարտ մասին անդրադառնամ։ Պետք չի շատ այսպես դրամատիկացնել իրավիճակը։ Հիմա շատերն ասում են ճանապարհը ոնց կարող է անցնել ասենք խորհրդ Ադրբեջանից ենթադրենք 1 կիլոմետր սահման հեռավորության վրա, չէ՞։ Նայեք, ես ամեն ուրբաթ շաբաթ կիրակի անց եմ կացնում մեր գյուղում, մեր տանն եմ անցկացնում եւ շատ հաճախ եմ մեկնում եւ այնտեղ Տավուշի հատվածում օրինակ ոսկեպարից ինչ ոսկեպար, ավելի շուտ ասեմ, հա, մոտավորապես Կրիվոյ կոչված վայրից, Ազատամուտ վայրից սկսած մինչև Բաղանիսի վերջը սահմանը անցնում է Ադրբեջանից 100-ից 1 կիլոմետր հեռավորության վրա, իսկ որոշ հատվածում ուղղակի նաև մտնում է Ադրբեջանի տարածք, այսինքն ուզում եմ ասել, որ սովորական բան է դառնում քո համար սահմանի երկայնքով վարելը մեքենա, սահմանի երկայնքով ապրելը, մյուս կողմից սակայն պետք է շատ ուշադիր լինել եւ այս սահմանազատման աշխատանքները այնպես տանել, որ չդառնա իրավամբ գլխացավանք եւ այնպիսի պայմաններ չստեղծի, որ ուղղակի մարդիկ այլևս չկարողանան բնակվել իրենց համայնքներում։ Այո, գյուղացիները, գյուղապետերը ինչքան էլ որ ամեն ինչ անեն, ի վերջո պետք է զգան, որ իրենց մեջքին պետություն կա, բայց բավարարեն այսօր պետությունը, ավելի ճիշտ իշխանությունները զբաղված են բացառապես իշխանություն պահելով։ Իսկ այս մի քանի օրվա ընթացքում արդեն մի նոր նարատիվ են դրել շրջանառության մեջ, ասում են, հա դե լավ ինչ անենք, աղ է եղել, ինչ է եղել, Հայաստանի հայկական տարածքների, չգիտեմ, մոտ 20%-ը կորցրել ենք, ինչ է եղել, բա մենք չենք կարող էլի հեռանալ իշխանությունից։ Իհարկե սա շատ մտահոգիչ է եւ տեղ չի թողնում ավելի կարևոր հարցերի, ինչպես սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներն են Սյունիքում եւ Վայոց ձորի մարզում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, խնդրեմ, եթե նույն հարցի վերաբերյալ կարծիք ունեք։ Ասած ավելացնելու բան չունեմ, ամբողջովին կիսում եմ պարոն Հակոբյանի դիրքորոշումը եւ ես հույս ունեմ, որ հույսը շատ քիչ հույս ունեմ, որ հնարավոր կլինի այս ուրեմն լարված իրավիճակում զբաղվել այս հարցով եւ յուրաքանչյուր օր ուշացումը կարող է ճակատագրական լինել եւ նույնիսկ այդ 1000 դրամից 900 դրամ կորցնելու տեսության մեջ այդ 100 դրամի մնացորդայինը տեղում գյուղերում կարող է ճակատագրական լինել մի ամբողջ գյուղի, մի ամբողջ ընտանիքի համար, որը դա սահմանապահ ընտանիքի համար։ Եվ կարծում եմ, որ օր առաջ պետք է ձևավորվի այն վիճակը եւ դրա ճանապարհը ես կարծում եմ, որ քաղաքական ճանապարհով ուրեմն գոնե անցումային ինչ-որ լուծումներ գտնելն է, որ կարողանանք գոնե այս հարցում մենք լուծենք այս շատ արդիական խնդիրները։ Եթե Արցախի ողջ սահմանազատման ժամանակ մենք չգիտեմ, էլի բույսի պես ուղղակի որպես պետություն կամ հասարակություն նայում ենք, թե ինչա տեղ ունենում եւ որևէ ներգործություն չեն կարող ունենանք, այսօր արդեն Հայաստանի սահմանի վրա, այսօր արդեն Հայաստանի ու Սյունիքի սահմանի մասն է խոսքը գալի եւ սա ամեն օրը դա կորցված օրը դա մեկ դժբախտացած սահմանապահ ընտանիք կարող է լինել։ Շնորհակալ եմ Տիկին Խարատյան, եթե ավելացնելու եք։ Ես երկու խոսքով ասեմ, որ կապ չունի թե կապ ունի իհարկե մեր այսօրվա վիճակը, բայց սահմանային բնակչության խնդիրը միշտ պետք է օրակարգային լինի։ Միշտ սահմանը խնդրահարույց է։ Եվ երկիրը ցանկացած երկիր սովորաբար սահմանային բնակչության նկատմամբ քաղաքականություն է մշակում, տնտեսական գայթակղություն, սոցիալական լրացուցիչ պայմաններ եւ ընդհանրապես կենցաղային պայմաններ եւ նաեւ ես կարծում եմ, որ մեր հաշվի առնելու մեր ոչ վաղ անցյալը, մեր ներկան եւ
խնդրահարույց առաջկա հնարավոր զարգացումները սահմանի բնակչության եւ զենքի իրավունքի եւ զենքի օգտագործման իրավունքի եւ զենքի կարողություն կիրառելու կարողության խնդիրները միշտ պետք է տևական ժամանակ առնվազն պետք է շատ ուշադրության կենտրոնում լինեն եւ վերջապես սահմանի բնակչության ներքին կապերը ճանապարհները գիտեք այսինքն սահմանում ապրելը ոչ թե պատիժ պետք է լինի այլ ցանկություն գայթակղություն առնվազն ընտրություն նաեւ համեմատելու երկրի մնացած տարածքների հետ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ քննարկմանը մասնակցելու համար ես հիշեցնեմ որ հոդված 3-ը կազմակերպեց քննարկում հայ-ադրբեջանական սահմանի դեմարկացիայի խնդիրներին նվիրված եւ մեր բանախոսներն էին Թաթուլ Հակոբյանը, Հրանուշ Խառատյանը եւ Սարհատ Պետրոսյանը Շնորհակալություն ձեզ միշտ նոր հանդիպում